Ապագա բժիշկներ, իրավաբաններ ու ուսուցիչներ այսօր ձեռքի տված առաջին քայլերն են անում դեպի իրենց երազանքների իրականացում։ Ես մեծանամ, դառնամ միլիցիաներ, ատամնաբույժը, ես ուզում եմ դառնալ կարատեիստ, մեկը ֆուտբոլիստ։ Այսօր ամենից շատ եւ ոգեւորված եւ շփոթված են հենց այս առաջին դասարանցիները, Մանկապարտեզի ու բակի խաղերից հետո դպրոցական նստարանին զգաստ նստելը դյուրին գործ չէ։ Այսօրը խաղալու։ Նման է այսօրվա։ Կուպալյան վարժարանի առաջին դասարանցիներից ոմանք չեն զսպում արդյունքները, բայց հետևելով մեծերի խորհուրդներին արդեն դրամադրվում են ուսումնական առօրյային։ Ասել են, որ գնաս, պետք է դասատուին ուշադիրես, պետք է լսես, նոր սովորես, երազանք դառնաս։ Ասում են, որ լավ է դպրոցում, գնա դասատուներից մի վախեցի։ Արևան դասարանում արդեն ավելի փորձառուներն են երկրորդ դասարանցիները, մրցում են ոչ թե գիտելիքներով, այլ խաղով։ Նրանք արդեն գիտակցում են բարձր առաջադիմության առավելությունները։ Խելացի դառնամ, կանամ բժիշկ լինեմ, որ մեծանամ, լավ աշխատանքի լինեմ։ Դրա համար ո՞նց է սովորում։ Լավ, երազանք։ Այս տարի դպրոց է գնում 400 000 աշակերտ, որոնցից 40 000-ը առաջին դասարան։